Horizontul șa una cum e așchata în cabaret zes. Varchapet Nicol Pașinian în tunele miațel na angterii, nerca a susținerii palatei, jogovăr tavarakan, gurț în Kerucian, Hans Nahan Bina Haga, David Price, Igl Havurat, Patvira Kuciane. Nicol Pașinian, Andra Darțele, Hayastan Inknishan Taratski, Nekatman, Padrbegeni Agresia In, Ev care vor el miațel na angterii, eventara pe smicias Gain Harucian, Hamarșeg, Ev Hasea Canarzeganka. Mi-a jamanag varchapet, așeștele, Lerna Iaharabahi, Merhairena Kitsneria, Amvatanguțian, Evira Vunknería Pahovman care vor uciune. Nicol Pașinian, Bart, Regenehatel naev miațel na angderi cohmit, haiut se raspanucian cea nacimam paste. David Price a întuiliatrelie, a hamarel adrbegeani cohmit, haia stani suveren tarat kner hujume, ev nășel adrbegeana canstora bajanum neri, anhapah, elman, dirkelvera darnalu, anrașaștuțune. Price a dat apartele, haia zimvorneri necatman, padrbegeana can zimvat, ujeriner ca iatuticneri cohmit, anmart ca inverea bermunca, ev gorțoguțunere. Mi-a jamanak na care vorele mincioare, sa adrbegeanum pahvoh, razmagerineri vera darția pahovume. Բարձր գնահատել միացյալ նահանգների ջանքերը այդ հարցում։ Զրուցակիցները մտքեր են փոխանակել Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի, ինչպես նաև տարածաշրջանում տեղի ունեցող գործընթացների շուրջ։ Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատի ժողովրդավարական գործընկերության հանձնախմբի նախագահը խորհրդարանում ևս մեկ անգամ հայտարարել է, որ Միացյալ Նահանգները դատապարտում է Ադրբեջանի ներխուժումը Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք։ Այս մասին Դեյվիդ Փրայսը նշել է Հայաստանի ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահի հետ համատեղ մամուլի ասուլիսում։ Կողմերը ներկայացրել են, թե ինչ հարցերի շուրջ են քննարկումներ ծավալվել։ Արտաքին հարաբերությունների հանձնաժողովի և պաշտպանության և անվտանգության հանձնաժողովների մասնակցությամբ մեր գործընկերների հետ քննարկվել են բավականին լայն սպեկտր փակող հարցեր, բնականաբար անկյունաքարային կարևորության խնդիրն է այս պահին Հայաստանի շուրջ տեղի ունեցող անվտանգային խնդիրները և մարտահրավերները այս հարցերի վերաբերյալ բավականին բովանդակային և կարևոր խոսակցություն ենք ունեցել մեր գործընկերների հետ և մեր գործընկերների այցը նաև պետք է դիտարկել որպես վերջին շրջանում հայ-ամերիկյան հարաբերությունների դինամիկ զարգացման հերթական էտապը։ Գիտենք, որ Հայաստանի Հանրապետության այս տարածաշրջանի համար ծանր ժամանակներում ենք եկել, հասկանում ենք, ողբերգական դեպքեր են տեղի ունեցել։ Թույլ տվեք նշել, որ երկկուսակցական, երկպալատական ջանքեր են ներդրվում Միացյալ Նահանգների կողմից, մասնավորապես գերիների վերադարձի ուղղությամբ։ Մենք դեմ ենք ներխուժմանը, որը տեղի է ունեցել Հայաստանի ինքնավար տարածք, և մենք պահանջում ենք, որ Ադրբեջանը վերադառնա ելման դիրքեր։ Մենք հասկանում ենք, որ Միացյալ Նահանգները դեր ունի խաղալու, մասնավորապես ուղղորդելով միջազգային համայնքին, համագործակցելով միջազգային կազմակերպությունների հետ այս երկարատև հակամարտությանը կարգավորված լուծում ապահովելու համար։ Այսինքն քննարկում ենք հակամարտությունը, քննարկում ենք Միացյալ Նահանգների հնարավոր դերը։ Թույլ տվեք նշել նաև, որ մեր ուշադրությունը ևս մեկ անգամ դարձվել է Հայաստանի Հանրապետության ժողովրդավարության վրա, այն հանձնարարության, որը Հայաստանի Հանրապետությունն ունի դեպի ժողովրդավարության զարգացում։ Մենք որպես House Democracy Partnership նշել ենք, որ արդար ազատ ընտրությունները հիմնականն են ժողովրդավարության, բայց էլ ավելի կարևոր է այն ամենը, ինչ տեղի է ունենում ընտրությունից հետո, մինչև հաջորդ ընտրություն։ Ավելի վաղ Դեյվիդ Փրայսի գլխավորած պատվիրակությունը այցելել է հայոց ցեղասպանության հուշահամալիր։ Փրայսը ծաղկեպսակ է դրել հայոց ցեղասպանության զոհերի հիշատակը հավերժացնող հուշակոթողին, որից հետո Միացյալ Նահանգների ժամանած պատվիրակության անդամները ծաղիկներ են դրել անմար գրակի մոտ և մեկ րոպե լռությամբ հարգել հայոց ցեղասպանության զոհերի հիշատակը։ Պաշտոնական այցով Հայաստանում է Նորվեգիայի արտաքին գործերի նախարար Աննիկեն Հյութֆիլդը։ Այսի սկզբում Նորվեգիայի արտաքին գործերի նախարարը Արարատ Միրզոյանի ուղեկցությամբ այցելել է հայոց ցեղասպանության հուշահամալիր և հարգանքի տուրք մատուցել ցեղասպանության զոհերի հիշատակին։ Այնուհետ տեղի ունեցել Հայաստանի և Նորվեգիայի թակավորության արտաքին գործերի նախարարների առանձնազրույցը, ապա ընդլայնված կազմով հանդիպումը։ Դրանից հետո տեղի ունեցել նախարարների համատեղ մամուլի ասուլիսը։ Արարատ Միրզոյանը նշել է, որ գործընկերոջը ներկայացրել է Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի մշակման աշխատանքները, Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորման վերաբերյալ
Հայաստանի դիրքորոշումը։ Միրզոյանը նաև նշել է, որ Հայաստանը բարձր է գնահատում Նորվեգիայի հասցեական դիրքորոշումը, աջակցություն հայտնելով Հայաստանի տարածքային ամբողջականությանը և ինքնիշխանությանը, շեշտել է սահմանային իրավիճակի մշտադիտարկման և վերահսկման մեխանիզմների ներդնումը և միջազգային գործընկերների աջակցությունը։ Նորվեգիայի արտաքին գործերի նախարարը ընդգծել է, որ իր այցինը պատակն է նախ և առաջ հայտնել Նորվեգիայի պատրաստակամությունը սատարելու հայ ժողովրդին։ Նախարարները նաև պատասխանել են լրագրողների հարցերին։ Դեսպանները հաստատեցին, Հայաստան դիտորդական առաքելություն է գալու, ինձ հետաքրքրում է, թե Երևանը ինչ ակնկալիքներ ունի այս առաքելությունից։ Մենք ակնկալում ենք միջազգային մասնակցություն, միջազգային դերակատարում Հարավային Կովկասում և մասնավորապես Հայաստան-Ադրբեջան սահմանին խաղաղության հաստատման գործում, սա լայն իմաստով, իսկ եթե մասնավորեցնենք, ապա պետք է ասեմ, որ մեր ակնկալիքներն են, որ առաքելությունը որոշակի փաստահավաք մաս կունենա և այդ փաստերը կվկայեն, որ Հայաստանի պնդումները, որ տեղի ունեցել ագրեսիա Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի նկատմամբ և կա ադրբեջանական զորքերի ներթափանցում ներխուժում Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված տարածք, համապատասխանում են իրականությանը, բայց նաև իհարկե պետք է այս առաքելությանը վերագրենք հետագա նոր հարձակումների, նոր ագրեսիայի կանխման կարևոր առաքելություն և ինչպես արդեն սկզբում ասեցի, ավելի լայն իմաստով կայուն խաղաղության հաստատումը։ Եվ ես հույս ունեմ, որ Եվրամիությունից եկող այս առաքելությունը վերակատարում կունենա այդ հարցում։ Ձեր ռուս գործընկերոջ հետ վերջին հանդիպման ընթացքում անդրադարձ եղավ նաև ՀԱՊԿ-ի կողմից դիտորդներ ուղարկելու թեմային, ուզում էի իմանալ, որևէ զարգացում կա այս հարցում, և նաև որոշ տեղեկություններ կան, որ դիմում է եղել նաև ԵԱՀԿ-ին դիտորդների թեմայով, արդյոք Երևանը դիմել է ԵԱՀԿ-ին Հայաստանի սահմաններ դիտորդներ ուղարկելու համար։ Իրավացի է քննարկվում է նաև մեր սահմանագծին, մեր հայկական կողմից, Հայաստանի Հանրապետության տարածքի կողմից, Հայաստան-Ադրբեջան սահմանին ՀԿ դիտորդներ գործուղելու թեման, շատ մոտ ապագայում մենք այս մասով ևս հստակություն կունենանք, ինչ վերաբերում է ՀԱՊԿ դիտորդներին, ինչպես գիտեք, մենք դիմել ենք կազմակերպությանը, որին անդամակցում ենք, և այդ կազմակերպությունը որոշում է կայացվել այսպես ասած նախնական դիտորդական կամ փաստահավաք առաքելություն ուղարկել, եկել են այդ պաշտոնյաները և իրենց արձանագրումների հիման վրա զեկույց են պատրաստել, զեկույցը ներկայացված է բոլոր անդամ պետություններին, քարտուղարությունը նաև զեկույցի հիման վրա այժմ որոշման նախագիծ է շրջանառել, մեզ համար չափազանց կարևոր է իրավիճակի քաղաքական գնահատականը, որով հանդես կգան մեր դաշնակից պետությունները։ Մենք նախ և առաջ պետք է հասկանալ, որքանով է կազմակերպությունը ճանաչում այն իրավիճակը, որը որ կա, իսկ դա է ագրեսիա Հայաստանի Հանրապետության դեմ և ներխուժում Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը։ Պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ հոկտեմբերի 18-ին ժամը 2:20-ի սահմաններում Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները տարբեր դրամաչափի հրաձգային զինատեսակներից կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանի արևելյան հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղությամբ։ Այս պահի դրությամբ իրավիճակը հարաբերականորեն կայուն է։ Մարտական շփման գծում, մասնավորապես սոտ կուտական հատվածում Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումների ծառայության գիշերային դիտարկման և վերլուծության արդյունքում պարզվել է, որ նրանց ստորաբաժանումները հրադադարը խախտում են նախ կրակերով միմյանց, ապա հայկական դիրքերի ուղությամբ, հայտնում է Հայաստանի պաշտպանության նախարարությունը։ Այդպիսով Ադրբեջանի զինված ուժերը նախ ստեղծում է տպավորություն, որ հայկական կողմն է կրակում իր հենակետերի ուղությամբ, ապա սկսում տարբեր դրամաչափի հրաձգային զինատեսակներից կրակ բացել հայկական դիրքերի ուղությամբ։ Իբր ի պատասխան հայկական կողմից բացված կրակի ասվում է հաղորդագրությունը։ Հնդկաստան աշխատանքային այցի շրջանակում Հայաստանի պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը հանդիպել է Հնդկաստանի պաշտպանության նախարար Շրի Ռանջատ Սինգխի հետ։ Զրուցակիցները գոհունակություն են հայտնել համագործակցության ներկա մակարդակի վերաբերյալ, քննարկվել են համագործակցության ընդլայնման հնարավորությունները, երկկողմ ռազմական և ռազմատեխնիկական համագործակցության մի շարք հարցեր։ Հայաստանի պաշտպանության նախարարը ներկայացրել է ադրբեջանական վերջին ագրեսիայի հետևանքով ստեղծված իրադրությունը և շնորհակալություն հայտնել միջազգային ատյաններում Հնդկաստանի հստակ դիրքորոշման համար։ Հանդիպման ավարտին Սուրեն Պապիկյանը իր գործընկերոջը հրավիրել է պաշտոնական այցով այցելել Հայաստան։
Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը այսօր հանդիպել է Բրազիլիայի նորանշանակ արտակարգ և լիազոր դեսպան Ֆաբիո Վազ Վիտալուգայի հետ. Անվտանգության խորհրդի քարտուղարը դեսպանի խնդրանքով ներկայացրել է Ադրբեջանի կողմից սկսված լայնածավալ ագրեսիան, դրա հետևանքները, ինչպես նաև հայ-ադրբեջանական բանակցային գործընթացից որոշ մանրամասներ։ Իրանից դարձյալ հայտարարություններ են հնչել այն մասին, որ Իրանի և հարևան երկրների միջազգային սահմանները չեն կարող փոփոխվել։ Այդ մասին ասել է Իրանի խորհրդարանի հեղափոխական ուժեր խմբակցության անդամ Սեյեդ Մոհամադ Ռեզա Միրթաչ Ալդինին։ Անդրադառնալով Ադրբեջանի և Հայաստանի միջև տարաձայնություններին, նա ասել է, որ երկու երկրների հետ Իրանի կապերը կարող են օգնել լուծելու ցակած տարաձայնությունները և խնդիրները, և Թեհրանը կարող է արդյունավետ գործողություններ ձեռնարկել այդ ուղղությամբ։ Նրա խոսքով, ինչ վերաբերում է սահմաններին, որ դրանք պատմական են և հաստատուն են, մի քանի դար է անցել։ Իրանը չի ընդունի սահմանների որևէ փոփոխություն։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի ներկայացուցիչները այցելել են Ադրբեջանում պահվող գերեվարված հայ անձանց։ Այս մասին հայտնել է Հայաստանում Կարմիր խաչի միջազգային կազմակերպության պատվիրակության հաղորդակցման ծրագրերի ղեկավար Զարա Ամատունին։ Գերեվարված անձինք Կարմիր խաչի միջոցով կապ են հաստատել ընտանիքների հետ։ Բուլղարիայի Ալեքսանդր Նևսկու անվան հրապարակում տեղի ունեցել պետական այցով Բուլղարիա ժամանած Հայաստանի նախագահ Վահագն Խաչատուրյանին դիմավորելու պաշտոնական արարողությունը։ Այնուհետև Բուլղարիայի նախագահի նստավայրում տեղի ունեցել Վահագն Խաչատուրյանի և Բուլղարիայի նախագահ Ռումեն Ռադևի առանձնազրույցը, ինչին հաջորդել է պատվիրակությունների ընդլայնված կազմով հանդիպումը։ Հանդիպմանը քննարկվել են հայ-բուլղարական հարաբերությունների և դրան զարգացման հեռանկարներին վերաբերող հարցեր։ Կողմերը անդրադարձել են անվտանգային, քաղաքական և տարածաշրջանային նշանակության հարցերի, ընդգծելով, որ առանց կայուն և տևական խաղաղություն հաստատելու զարգացում ապահովելը դժվար կլինի։ Հանդիպման ավարտին Հայաստանի և Բուլղարիայի նախագահները ստորագրել են երկկողմ հարաբերությունների մասին հայտարարություն։ Ստորագրվել է նաև հայ-բուլղարական առևտրի և տնտեսական պալատ հիմնադրելու մասին հուշագիր։ Հայաստանի նախագահ Վահագն Խաչատուրյանը և Բուլղարիայի նախագահ Ռումեն Ռադևը Բուլղարիայի նախագահի նստավայրում տեղի ունեցած հանդիպումների արդյունքները ամփոփել են զանգվածային լրատվամիջոցների ներկայացուցիչների համար հայտարարություններով։ Բուլղարիան Հայաստանի համար վստահելի գործընկեր է տարածաշրջանային փոխկապակցության բարձրացման ոլորտում։ Բուլղարիան նաև այն բարեկամական դուրն է, որը բացի դեպի Եվրոպա հայկական արտադրանքի արտանման համար։ Հայկական կողմը հետաքրքրված է երկու երկրների միավորող ենթակառուցվածքների բարելավմամբ և զարգացմամբ, այդ թվում նաև երկու մայրաքաղաքների միջև ուղիղ ավիահաղորդակցության հաստատմամբ։ Այդ համատեքստում հաջող օրինակ է ամառային ամիսներին Երևանից Բուլղարիա ծովափնյա քաղաքներ ուղիղ չվերթների իրականացումը։ Բարձր եմ գնահատում նաև բուլղարական կողմի աջակցությունը Պարսից ծոց Սևծով միջազգային տրանսպորտային և տարածքային միջանցքի ստեղծման գործընթացին։ Մեզ համար առանձնահատուկ հետաքրություն է ներկայացնում համագործակցության խորացումը բարձր տեխնոլոգիական արդյունաբերության, տրանսպորտի, գյուղատնտեսության, առողջապահության, կրթության, մշակույթի, զբոսաշրջության և բազմաթիվ այլ բնագավառներում։ Գոհունակություն եմ հայտնում նաև կրթության և գիտության, ինչպես նաև մշակույթի ոլորտներում համագործակցության համապատասխան ծրագրերով հաստատված միջոցառումներին, այդ թվում հայաստանցի ուսանողներին Բուլղարիայի բուհերում կրթության արդյունավետ կազմակերպման համար։ Վստահ եմ, որ առաջիկայում հնարավորություն կունենանք նաև նոր ազդակ հաղորդել և խորհրդարանական դիվանագիտությանը և տնտեսական ու գիտատեխնիկական համագործակցության հարցերով հայ-բուլղարական միջկառավարական հանձնաժողովի աշխատանքներին։ Այսքանը կհանդիպենք ժամը 20-ին։Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։